Ես որքանով որ գիտեմ, մենք միակ ուժն ենք, որ պնդում ենք, որ խաղաղության պայմանագրի այդ նախաստորագրված նախագիծը չի կարելի այս տեքստով ստորագրել բերել վավերացման, որովհետև այնտեղ կետեր կան, որոնք որ մեր երկիրը կդարձնեն հաշմանդամ երկիր։ Դրանք պետք է փոխել եւ վերաբանակցել։ Ես դրա տեղը գիտեմ, ձևը գիտեմ, այդ մասով կոմպետենցիա ունեմ։ Մնացած մասերով այլ ուժեր կոմպետենցիաներ ունեն, իրենք էլ իրենց մասերով իրենց ներդրումը կունենան, այսինքն ես չեմ ուզում հիմա միանձնի ասել, թե ինչ կլինի, բայց այն որ հաստատ ավելի լավ տարբերակ կունենանք բանակցած, դրանում կասկած չունեմ։ Դրա հնարավորությունը կար, դրա հնարավորությունը հիմա էլ կա, եւ դա չի էլ բացառել նաեւ Նիկոլ Փաշինյանը իր լայվում։ Մի հատ լայվ էր արել, ասեց, որ ուզում են բանակցված բովանդակությունը փոխեն, մի տարբերակ կա, որ կարա լավ լինի, բայց ուրիշ երկու տարբերակ կա, որ կարա վատ լինի։ Այդ մի տարբերակը ես ու ինքը գիտենք, որ կա։ Բայց ինքը չի արել որ։ Ասում եմ, ունի կետեր կա, պետք է այդ կետերը դուրս գան դրա մեջից։ Չի կարելի դրանք թույլ տալ։ Առաջինը Հայաստան-Ադրբեջան հարակից սահմանային շրջաններում երրորդ ուժերի բացառման սկզբունքը։ Երկրորդը անայդ կորածների վերաբերյալ Հայաստանը չպետք է մտնի մի այնպիսի պարտավորության տակ, որ Ադրբեջանի պահանջով Հայաստանի Հանրապետությունում քրեական գործեր հարուցի վերջին 30 տարվա ընթացքում պատերազմների մասնակից մարդկանց գործունեության վրա եւ սկսի նախաքննություններ իրականացնել։ Երրորդը, այդ փաստաթուղթը ես կյանքում չեմ ստորագրի, եթե դրա տակ չլինի քարտեզ, որով Ադրբեջանը մեզ ճանաչում է։ Այս իշխանությունը առանց քարտեզի դա ստորագրել է։ Ընդդիմադիր ուժերը, որոնք որ մասնակցում են հիմա, ասում են, որ իրենք եք ստորագրեն։ Մենք ասում ենք, որ առանց քարտեզի այդ փաստաթուղթը չենք ստորագրել։